ներկայաս։ Հիմա տեսնում եք մեր դիմաց դրված այն օրվա հնդկահավի կրցքամսի ընդհանրը կեսը։ Մի հատ տեսեք, խնդրում եմ, էլի ինչ չափերի է։ Ես լավ լվացել եմ, հիմա այս ավելորդ հատվածներն էլ հեռացնենք։ Ընդհանուր հնդկահավը կշռում էր արդեն այսպես մաքրված վիճակում 14 կիլոգրամ, դուք պատկերացնում եք, թե դա ինչ մեծ չափսեր է, դրա համար զարմանալու չէ, որ իր կրցքամիսը այսքան մեծ է ու բավականին ծանր, մոտ երևի 6-ից 7 կիլոգրամ կկշռի միայն կրցքամիսը, պատկերացնեք։ Հիմա կրցքամիսը ես միշտ տապակում եմ շատ համեղ տարբերակով, եկեք միասին կտրատենք ու տապակենք այդ տարբերակով։ Իհարկե ամբողջը չենք անելու, անգամ կեսն էլ չենք անի, երևի մի մասը, քանի որ սա հսկայական մի հավի չափերի է, եւ այսքանը մենք ուտել չենք կարող, եւ այն տարբերակով, որով որ հիմա պատրաստում ենք, դա շատ համեղ տարբերակ է եւ շատ հետաքրքիր, շատ պարզ, բայց շատ համեղ։ Ահա, այսպես այս փափուկ հատվածը կտրեմ, ինձ պետք են գեղեցիկ փափուկ շերտեր, մյուս հատվածների հետ ինչ որ այլ մի բան կպատրաստենք, կտրեմ ու վերադառնամ։ Ահա, կտրեցի այսքանը, հիմա կվերցնենք, օգտագործենք սա, տեղափոխում եմ արդեն սառցախցիկ։ Այստեղ իհարկե շատ ավելի տարածված է հնդկահավի միսը, հա, այստեղ հավի մսի կողքին նույն կերպ վաճառվում է նաև հնդկահավի միսը, նույն կերպ կտրատված տարբեր հատվածները, ինչպես բոլոր, այնպես էլ նաև հնդկահավին, անգամ աղացած միսն են վաճառում, շատ են օգտագործում, հա, եւ ասեմ, որ ես էլ եմ շատ այսպես սիրում եւ շատ եմ գերել նաեւ Հայաստանում, բայց մենք մի այլ կերպ ենք պատրաստում, հա, մենք երբեք այսպես ճաշատեսակներ չենք պատրաստում հնդկահավի մսից, հա, երևի բոլորս էլ գիտենք, ամանորին, հա, ինչ որ այդպես համեղ բան ենք պատրաստում ընդհանուր, եւ ես էլի շատ էի սիրում կրցքամիսը, պապիկի պատրաստած հնդկահավի կրցքամիսը ես շատ-շատ էի սիրում, շատ համեղ է։ Եվ այստեղ արդեն սկսեցինք ընդհանուր առօրյան էլ օգտագործել հնդկահավը, եւ կրցքամիսը շատ-շատ համեղ է ստացվում, երբ իրան այսպես համեմում ենք ու տապակում ենք, ահա որ համեղ է, շատ ավելի նուրբ միս ունի, ուզում եմ այնպես կտրատել, որ հնարավորինս լավ կտորներ ստացվեն, ահա, այսպես սիրուն կտորներ ստանանք, ու մի լավ կհամեմենք, կթողնենք թող մի քանի ժամ մնա, ու նոր կպատրաստենք, այդպես շատ-շատ համեղ է ստացվում, անկեղծ եմ ասում, դեռ ուրիշ բան չեմ փորձել կրցքամսից, հա, պատրաստել, միշտ այսպես տապակել եմ ու շատ բոլորին դուր է եկել, մեծ հաճույքով կերել եմ, բայց քանի որ հիմա այդ մի կրցքամիս այնքան մեծ է, մենք կարող ենք իմպրովիզացիա անել եւ մեկ այլ ուտեստել փորձել հնդկահավի կրցքամսով, տեսնենք թե ինչպես կստացվի, հետո ներառենք մեր ճաշացանկի մեջ։ Ահա, վերջացնում եմ, կտրատեմ ու արդեն մարինացնենք։ Հիմա արդեն սկսում ենք մարինացնել մեր հնդկահավի կրցքամիսը։ Ես այստեղ օգտագործել եմ մոտ 6 ատամիկ սխտոր, քանի որ սխտորի համը շատ-շատ համեղ է ստացվում, հա, այս մսի հետ համադրված, միևնույն է, սխտորը այսպես տապակելիս չի օգտագործվելու, ավելացնում եմ կես, համարյա կես կիտրոն, եթե պատրաստում կեսարաղցան, կիտրոնը ավելի շատ եմ ավելացնում, բայց քանի որ այս դեպքում միսը այդպես ենք ուտելու, կիտրոնը շատ չեմ ավելացնի, որպեսզի շատ չթթվաշանա, բայց այսպես միսը շատ ավելի նուրբ է դառնում եւ շատ ավելի համեղ, անպայման ավելացրեք, մի վախեցեք, եթե առաջին անգամ եք կիտրոնանում, մի փոքր քիչ կարող եք անել, հետո ավելի շատ։ Կավելացնեմ մոտ 1.5 թեյ գտալ աղ, նաև սև պղպեղ եւ իհարկե կարմիր պղպեղ, մի փոքր ավելի շատ, որպեսզի գեղեցիկ գույնել ստանանք, ահա, եւ իհարկե մի փոքր մայոնեզ կավելացնենք, կարող եք թթվասեր ավելացնել, այդպես շատ ավելի համեղ է ստացվում, բայց ոչ շատ, մի փոքր։ Այս ամենը մարինացնելու համար է, հա, միսը, հետո մենք այս ամենը թողնելու ենք այստեղ ու վերցնելու ենք միայն մսա կտորները, ահա, ավելացնում եմ աղի, սոյի սոս, քաղցր չէ, քանի որ ուրիշ համ է ստանում, իսկ մեզ այդ համը այդքան էլ հարազատ չէ, սովոր չենք մենք, հա, աղի, քաղցր, թթու համադրությանը, մի կերպ աղի եւ թթու համադրությունը կարողանում ենք տանել, այսպես
ավելացնում սոյա, ինչքան շատ այնքան համեղ, բայց շատ էլ չեմ ավելացնի, որ միսը գույնը շատ չփոխի, եւ մի փոքր էլ բուսայուղ։ Ահա։ Այստեղ դրա համար աղը մի փոքր զգուշությամբ ավելացրեցի, քանի որ սոյան բավականին աղի է, արդեն գիտեք։ Ահա, հիմա լավ խառնում ենք։ Հետո մի քիչ դժվար կլինի մեծ կտորները, բայց կփորձենք։ Ահա, սիրելիս, լավ խառնեցի, բոլոր կտորները ընկղմեցին սոուսի մեջ։ Հիմա այսպես ծածկելու եմ սննդային թաղանթով ու թողնեմ ինչքան հնարավոր է երկար, որովհետև ինչքան երկար մնա, նախ միսը այնքան կներփանա, ավելի համեղ ու փափուկ է դառնում, երկրորդը իհարկե կհամեղանա։ Հավատացեք, այսպես շատ-շատ համեղ է անգամ հավի միսը, բայց հավի կրցքամիսը մի փոքր չորություն ունի, իսկ այդ չորությունը հնդկահավի կրցքամիսի դեպքում չկա, հատկապես երևի այս մեծ հնդկահավի կրցքամիսը ավելի, հա, այսպես ավելի փափուկ կլինի, քանի որ ինչքան մեծ է, այնքան յուղանյութը բարձր է։ Մի խոսքով, ուղարկում ենք սա սառնարան, կհանդիպենք արդեն տապակելիս։ Արդեն անցել է մի քանի ժամ եւ եկել է արդեն ընթրիքի ժամը, եւ պետք է պատրաստենք։ Տեսեք ինչ համակցություն է, լավ ծածկել եմ, որպեսզի բույրը չտարածվեր սառնարանով մեկ։ Մեկ անգամ էլ էսպես խառնենք։ Այստեղ ունեմ մանր, սովորական պաքսի մատ, հա, մանրացված հաց, որպեսզի մեր այս սոուսը հնարավորինս մնա մսի վրա, դրա համար եմ պաքսի մատ անում, որպեսզի թաղանթ, հա, այսպես ձևավորվի եւ մեր սոուսը չգնա բուսայուղի մեջ։ Այսպես երկու կողմից այսպես կանենք, ահա, եւ վերջ։ Տեսնում եք, պատարակահավ, անգամ ձեռքերը չենք օգտագործելու, եւ արդեն տեղափոխում ենք տաքացված բուսայուղի մեջ։ Իհարկե խորհուրդ կտամ այսպես, հա, կրծքամիսը տապակելու դեպքում անպայման խավարտ ունենալ, քանի որ շատ հարուստ է համեմունքներով եւ շատ հագեցնող համեր կան այստեղ, սխտորի, հա, սոուսների համը անպայման ինչ-որ խավարտ հարկավոր է, դա կլինի տապակած կարտոֆիլ, կարտոֆիլի պյուրե, կլինի բրինձ, հնդկաձավար, ինչ-որ մի բան, հա, որպեսզի այսպես համերը կարողանակ ավելի թուլացնել։ Այսպես միայն սա մատուցելու դեպքում կարծում եմ ճիշտ չլինի։ Բուսայուղը տաքացա, հիմա տեղափոխում բուսայուղի մեջ, բայց շատ բարձր կրակի վրա չեմ տապակի, որպեսզի հասցնի ամբողջությամբ տապակվել, հա, երկու կողմից գեղեցիկ տապակվել։ Հավականին առատ եմ արել բուսայուղը, որպեսզի շատ լավ տապակվի, եւ արագ։ Ահա, սպասենք թող մի կողմից տապակվի եւ շրջենք։ Ահա եւ վերջ, պատրաստ է այսօրվա մեր ընթրիքը, որոշեցի որպես խավարտ, հա, այսպես ասեմ, մատուցել տապակած կարտոֆիլ, երեխաները ավելի հաճույքով կարտոֆիլը կուտեն, եւ փորձեցի այսպես գեղեցիկ ձևավորում հաղորդել հատուկ ձեզ համար, հուսով եմ, որ հավանեցիք։ Սա է մեր այսօրվա ընթրիքը, մեզ եւ բոլորին բարի ախորժակ։Լիներս իմ ձայնը ինձ հրաժեշտ է տվել, բայց կարծում եմ բավական կլինի, որպեսզի հիացմունքը սարտայթեմ։ Տեսեք, մատնահարդարումս ինչքան լավ է մնացել, անգամ ափսոսում եմ հիմա հեռացնել, շատ էի սիրել այս մատնահարդարումը, բայց իհարկե ամեն բան ունի իր ժամանակը, ու արդեն ահա որ երկար է մնացել այս մատնահարդարումը հանգամանքների բերումով, քանի որ ես տանը չէի, հետո վատառողջ չէի, չէի կարողանում անել, հիմա լեմ վատառողջ, բայց արդեն ինքը էքստրա երկար է, ու վախենում եմ, որ կարող է կոտրվել, բայց մի հատ տեսեք, ոչ մի կոտրվածք, ոչ մի թերություն, տեսեք, ամուր կպած են, հատուկ եմ անում, որ տեսնեք, որ ոչ մի եղունգ առանձնացած չէ, դա շատ կարևոր է, քանի որ եթե առանձնանա, օդ է անցնելու, ու արդեն
վատ բաներ են լինում։ Ահա, սա էլ իմ մատնահարդարումը, չգիտեմ քանի օր է անց, բայց ներքևում կնշեմ անպայման, թե քանի օր է անցել արդեն։ Այստեղ միայն բթամատերից ֆորման է թեթևակի փոխվել, կլորացել է, քանի որ անընդհատ աշխատանքի մեջ են։ Մնացածը կարծում եմ նորմալ է, գնանք արդեն հեռացնենք, մի փոքր կարճացնենք եւ այլն, արդյունքով կկիսվեն։ Ահա եւ վերջ, սա էլ վերջնական արդյունքը, ասեմ, որ երկար տարիներ է ինչ անում եմ մատնահարդարում, բայց առաջին անգամ եմ այսպիսի գույն ընտրել, բայց շատ հավանեցի ու շատ գեղեցիկ էր, ինչպես հասկացաք, կտրել եմ, կարճացրել եմ եւ որ հնարավորինս արագ ստացվի, ոչ մի այդպես յուրահատուկ դիզայն չեմ ընտրել, ուղղակի մեկ մատի վրա մի փոքր աշխատել եմ եւ վերջ։ Եկել եմ միասին պանքեյք պատրաստենք, նոր բաղադրատոմսեմ ուզում փորձել։ Այստեղ երկու հավքի ունեմ, վրան ավելացնում եմ վանիլ, իհարկե մի փոքր, հա, շատ քիչ աղ եմ ավելացնում հավքիթի վրա եւ 5-6 ճաշի գտավ շաքարավազ, ինչ կներեք ձայնիս համար, ես մի փոքր վատառող չեմ, 4-5 լավ լեցներ, որ քաղցր ստացվի, քանի որ երեխաները քաղցր են սիրում։ Եվ քանի որ իմ ձեռքերի մեջ ուշ կա, որ ես հարիչով, ձեռքի հարիչով հարեմ, սովորական հարիչով հարեմ վերադառնա։ Ես տեսնում եք, մի լավ հարեցի հարիչով, քան որ ձեռքի հարիչով չէի, ուսովում ավելի համար կստացվի, հիմա նոր տարբերակը նրանում է կայանում, որ այս անգամ կաթով եմ պատրաստելու, ես պատրաստել եմ թթվասերով, պատրաստել եմ մածունով, հիմա էլ կաթով եկեք փորձենք, տեսնենք ինչպիսի հանքեյքեր կստացվեն, մի քանի վարկյան սա էլ հարեմ ու արդեն բերենք ավելացնենք 4 բաղադրիչները, 2 ճաշի գտալ են, բուսայուղ եկեք ավելացնենք, որ ավելի համպլիկ լավ ստացվեն ու բերենք ալյուրը, ահա, ալյուրը ավելացնելու ենք այնքան, ինչպես ստանանք թթվասերի նման, հա, այդպես ծորուն ցանկված, արդեն կարծում եմ բոլորս էլ գիտենք, թե ինչպիսին պետք է լինի, հա, պանքեյքը, խմորը, ահա, քիչ-քիչ ավելացնենք, որպեսզի շատ պինդ չլինի, ահա, գրեթե ստացել եմ այն, ինչ հարկավոր է, վերջին 1 գտալ ալյուրի վրա ավելացնում եմ 1 թեյ գտալ սոդա եւ վերջ, մեր խմորը պատրաստ է, հարենք եւ արդեն գնանք տապակելու մեր հանքեյքերը։ Այ մոտավորապես այսպիսի խմոր պետք է ստացվի, տեսեք։ Տեսնում եք, մի փոքր բուսայող եմ արել, հա, որպեսի ամեն դեպքում շատ չոր չստացվի։ Հիմա եկեք մի քանիսը այսպես իրական պանքեյքի նման տապակենք, մյուսները ես կանեմ բուսայողի մեջ առատ, երեխաները այդպես են սիրում, ահա, նման պայման ասել, եթե ուզում եք այսպիսի էֆեկտ ստանալ, հա, այսպիսի երանգներ, գույնը այսպիս լինի, որ ոչ թե այսպես, պետք է ընդհանրապես բուսայուղ չանեք, երբ որ մի փոքր բուսայուղ եք անում, ինքը կարմրում է, հա, եզրերը, եթե ընդհանրապես բուսայուղ չանեք, այսպես հարթ մի գույն է ստացվում, դա էլ ասեմ, հենց նոր հասկացա, ձեզ հետ կիսվեմ, տեսեք ինչքան փոքրիկ սիրուն ենք, պանքեյքեր ստացվեցին, հիմա գեղեցիկ կմատուցենք։ Հիմա այսպես վրան կավելացնենք ծորացող մեղր եւ վերջ, պատրաստ է մեր առաջին տարբերակ պանքեյքը։ Так, пусть я его меч.
ձևավորում ենք այդպիսի փոքրիկ պանկեյքներ։ Ավելի մեր մանկությանը, հա մոտ, տարբերակ է։ Բոլորը անեմ ու վերադառնամ։ Այլ երկրորդ տարբերակ, ասեմ, որ այս տարբերակը ինձ ավելի շատ դուր է գալիս մատունով, հա, քանի որ մատունով խմորը շատ ավելի համեղ է լինում բուսայուղի մեջ, բայց պանքեյքը այնպես ավելի համեղ էր կաթով։ Հիմա իհարկե երեխաները սիրում են շաքարի փոշիով, քանի որ խմորը այդքան էլ քաղցր չէր, հա, արդեն տեսակ, որ ընդամենը 5 կտալ շաքարավազու բար օգտագործեցինք, ահա։ Եվ վերջ։ Սա էլ էսպես։ Սա էլ մեր երկու տարբերակները, սիրուններս, ասեմ, որ ստացվում է մի քանի օրվա վլոգ, այստեղ ուզում եմ ձեզ ցտեսություն ասել, շնորհակալ եմ, որ դիտում եք այդքան ակտիվ իմ վլոգները, սիրում եմ բոլորիդ, կարդում եմ և փորձում եմ պատասխանել ձեր բոլոր հիանալի մեկնաբանություններին, դուք ուղղակի ֆանտաստիկ եք, ես ձեզ շատ եմ սիրում, քանի որ մի փոքր վատառողջ եմ, այս վլոգը ստացվում է մի քանի օրվա, այսպես հավաքված վլոգ, բայց կարծում եմ հետաքրքիր կլինի։ Այսօր էլ այսքանը, մնացեք բարյավ, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։